Online ացում, մեր ողջ տեսականի օֆսրահը ձեր տանը։ Քաղաքացիական պայմանագիր գրասենյակի եւ իշխող ուժի պատգամավորին պատկանող տարածքի մոտ տեղադրված ռումբի մասին ահազանգից առաջ Նիկոլ Փաշինյանի թիմակիցները ստացել են սպառնալիքներով հաղորդագրություններ։ Ըստ լրատվամիջոցների, նախորդային ռումբի մուլյաժը եղել Գուլբենկյան փողոցում Գուրգեն Արսենյանի գրասենյակի մոտ։ Արսենյանը հաստատել է, որ ինքն ու պետական վերահսկողության ծառայության ղեկավար Ռոմանոս Պետրոսյանը ստացել են հաղորդագրություններ, որտեղ գրված է եղել «դեռ չեք պայթել»։ Արսենյանը ջնջել է հաղորդագրությունը, իսկ Պետրոսյանն այն ուղարկել ԱԱՑ երկու շաբաթ առաջ միջադեպ է տեղի ունեցել նաև իշխող կուսակցության մեկ այլ պատգամավորի Գագիկ Մելքոնյանի հետ։ Նրա տան պարսպի մոտ ռումբ է տեղադրվել, ոչ ուժեղ պայթյուն է տեղի ունեցել, որը սակայն նյութական վնաս է հասցրել։ Փետրվարի 23-ին Արմենիա բժշկական կենտրոնից հաղորդում էր ստացվել, որ Խասախ գյուղից ծայրահեղ ծանր վիճակում բուժօգնության է տեղափոխվել 52-ամյա Վաղիկ Ասլտրյանը։ Նա հիվանդանոցում մահացել էր։ Պարզվել էր, որ Խասախ գյուղի Վազգեն Սարգսյան փողոցի բնակիչ 35 և 32-ամյա երկու երիտասարդ իրենց 63-ամյա հոր հետ գտնվելով ալկոհոլի ազդեցության տակ շենքի բակում դիտավորությամբ քարերով հարվածել ու վնասել են 33-ամյա հարևանի Mazda Magnishi մեքենան, ինչից հետո եղբայրները գնացել են գյուղի փոստատան մոտ, որտեղ հանդիպելով 52 միա համագյուղացուն կանգնեցրել են նրա վարած համերը ու սկսել են վիճաբանել հետը։ Այդ ընթացքում էլ եղբայրներից 35 տարեկանը դանակով հարվածներ է հասցրել 52-ամյա տղամարդու կրծքավանդակին ու որովայնին, պատճառելով մարմնական վնասվածքներ։ Այնուհետև եղբայրները նստել են նրա համերը և սկսել են անկանոն երթևեկել գյուղի փողոցներով, դիտավորյալ վնասելով կայանված մեքենաները։ Ոստիկանության Նայիրիի բաժնի կողմից փետրվարի 26-ին Խասախ գյուղի վերոհիշալ 3 բնակիչների նկատմամբ հայտարարվել է հետախուզում, նրանց նախորդին գտել են Երևանի Նալբանդյան փողոցում։ Հակակոռուպցիոն կոմիտեն պարզել է, որ Զորամասի գումարտակի հրամանատարը դասակներից մեկի հրամանատարի օժանդակությամբ հափշտակել է իրենց վստահված ընդհանուր շուրջ 4 միլիոն դրամի նյութական ու իրային միջոցները։ Նախ վաճառել է 0.5 միլիոն դրամի վառելիք, ապա հափշտակել 2.5 միլիոն դրամ արժողությամբ զինվորական համազգեստները, զրահաբաճկոնները, քնապարկերն ու անձրևանոցները, պաշտպանական միջոցներն ու զինվորական հանդերձակի այլ պարագաները, որոնք տեղափոխել ու պահել է այդ նպատակով ժամանակավորապես ձեռք բերված ավտոտնակում։ Քրեական վարույթով նախաքննությունն ավարտվել է, դատախազ գողմից հաստատվել է մեղադրական եզրակացությունը և վարույթի նյութերն ուղարկվել են դատարան ըստ էության քննելու համար։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը մերժել է պատգամավոր Լևոն Քոչարյանի և Հայաստանի Եռամարտի Ֆեդերացիայի քարտուղար Սերգեյ Ասատուրովի դեմ կիրառված ստորագրություն չհեռանալու մասին խափանման միջոցը փոխելու միջնորդությունը։ Երկուսն էլ մեղադրվում են բողոքի ակցիաների ժամանակ ոստիկանների նկատմամբ բռնություն կիրառելու մեջ։ Դատական հաջորդ նիստը տեղի կունենա մարտի 7-ին։ Հակակոռուպցիոն դատարանում այսօր պետք է կայանար նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի ապօրինի գույքի բռնագանձման հայցի քննությունը։ Գասպարյանը, սակայն, դատարան չի ներկայացել, ինչը հետաձգվել է։ Դատախազությունը պահանջում է հոգուտ պետության բռնագանձել 4 անշարժ գույք Երևանում, 1 բնակելի տուն, 2 բնակարան և 1 ավտոտնակ Եղարքունիքի և Կոտայքի մարզերում, արտադրական նշանակության 1 անշարժ գույք, 1 բնակելի տուն և 1 հողամաս, 3 տրանսպորտային միջոց։ Անհնարինության դեպքում բռնագանձել անշարժ և շարժական գույքի շուկայական արժեքը, որը կազմում է ավելի քան 2.135 միլիոն դրամ։ Զինծառայող Ավագ Զաքարյանի սպանության մեղադրանքով կալանավորվել է նրա համաձայնագիրը, նրան կալանավորելու միջնորդություն է ներկայացվել։ Քնչական կոմիտեն հայտնում է, որ փետրվարի 24-ին ժամը 17:55-ի սահմաններում Հայաստանի հյուսիսարևելյան սահմանագծի մարտական դիրքում Խրամուղում անձնական հարցերի շուրջ վիճաբանություն և քաշքշուկ է առաջացել մարտական հերթապահության մեջ ընդգրկված զինծառայողի և շարքային Ավագ Զաքարյանի միջև։ Զաքարյանը լիցքավորել է գնդացիրը և մենահարտ կրակոց է արձակել վերջինիս ուղղությամբ, պատճառելով հրազենային միջանցիկ վիրավորում։ Հոսպիտալ տեղափոխվելու ճանապարհին զինծառայող Զաքարյանը մահացել է։ Նախաքննությունը շարունակվում է։ Վրաստանի իրավասու Մարմինը բավարարել է Հայաստանի գլխավոր դատախազության միջնորդությունը և թմրանյութերի համար հետախուզվող անձին հանձնել Հայաստան։ Մեղադրյալը այլ անձանց հետ 2019 թվականից Telegram-ում մոտ 1.155 միլիոն դրամի թմրանյութ է վաճառել։ 3 ժամը 17:10-ի սահմաններում Գյուրջան փողոցում 18-ամյա տղան դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց, բախվել կայանված 4 մեքենաների։ Նա վարորդական վկայական չի ունեցել, իսկ մեքենան հաշվառված է եղել։ Երևանի Արաբկիր վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմի հաշվեկշռում։
Վանաձորքերի կատարողական հիմնարկում նախորդին զննել են հիմնարկի բնակելի մասնաշենքի եւ պահակետերից մեկի հիմնական պատի մեջ ընկած տարածքը։ Հայտնաբերվել է ներնետված տոպրակ ամրացված թելով։ Տոպրակում առկա եղել պոլիեթիլենով փաթեթավորված մարիխուանա տեսակի թմրամիջոցին նմանվող 22 գրամ քաշով դեղնականաչավուն զանգված։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է համապատասխան միջոցառումներ։ Փետրվարի 21-ին ազգային անվտանգության ծառայության Երևանի քաղաքային վարչությունում տեղեկություններ ստացվել, որ Արմավիդի մարզի Արաքսկյուղի 24-ամյա մի բնակիչ խմբի կազմում զբաղվում է Իրանի Իսլամական Հանրապետությունից մ 25 ճանապարով Հայաստան ներկրված ծմրամիջոցների ապօրինի շրջանառությամբ։ Ձեռնարկվեցին օպերատիվ հետախուզական միջոցառումներ, ստացվեց հավաստի տեղեկություն, երիտասարդը Արենի բնակավայրի ճանապարհին է եւ ծմրամիջոց է տեղափոխում Երևան։ Ազգային անվտանգության ծառայության Երևանի քաղաքային եւ Վայոցձորի մարզ վարչությունների ներքին գործերի նախարարության ոստիկանության Վայոց ձորի մարզային վարչության ու Եղեգնաձորի բաժնի քրեական հետախույզների եւ մարզի պարեկների համագործակցությամբ Երևան-Մեղրի միջպետական ճանապարհի Արենի բնակավայրի վարչական տարածքում Արմավիդի մարզի Արաքսկյուղի 24 եւ 28 նաեւ Արարատի մարզի Նորամարգ գյուղի 17 տարեկան 3 բնակիչները հայտնաբերվեցին հիմնավոր կասկածի առկայության հիմքով ձերբակալվեցին եւ տեղափոխվեցին ոստիկանության Եղեգնաձորի բաժին, իսկ 28-ամյա երիտասարդի օփելը տեղափոխվեց բաժնի Պանվոխատուկ տարածք։ Անձնական խուզարկությամբ 24-ամյա երիտասարդի մոտ հայտնաբերվեց էլեկտրահարող սարք։ Պարզվեց, որ օպելի շարժիչից ածկոցի տակ փաթեթ կա, որի մեջ թմրամիջոց է, որը պատկանում է 24-ամյա երիտասարդին։ Վայոց ձորի մարզային քնչական վարչությունում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում կատարվել է մեքենայի խուզարկություն։ Շարժիչից ածկոցի տակ հայտնաբերվել է 500 գրամ սպիտակ բյուրեղանման զանգված, որը փորձաքննությամբ պարզվել է մեթամֆետամին տեսակի թմրամիջոց է։ Հայտնաբերվել են նաև դանակ կաթուցիչ մոխրացաթեթկերով և մետաղյալ լար կտրելու համար նախատեսված գործիք։ Նախաձեռնված քրեական վարույթը շարունակվում է։ Ոստիկանության Լոռու մարզային վարչությունում ստացվել էին օպերատիվ տեղեկություններ, որ Վանաձորի Սովխոս կոչվող թաղամասի մի բնակիչ ձեռք բերած թմրանյութը մտադիր է փոխանցել Վանաձոր քրեակատարողական հիմնարկում պատիժը կրող ընկերոջը։ Տեղեկությունը ստուգվեց, հաստատվեց, պարզվեց նաև, որ թմրանյութով տորթը թխելու է նույն թաղամասի մի բնակչուհի։ Կոնկրետ գործողությունները իրականացվեցին ոստիկանության Տարոնի բաժնի ծառայողների հետ։ Փետրվարի 23-ին ժամը 11:40-ին Վանաձորի Տիգրան Մեծի Պողոտայի տարբեր հատվածներում և ռոպեների տարբերությամբ հայտնաբերվեցին թմրամիջոց իրացնելու հիմնավոր կասկածանքով ձերբակալվեցին և Տարոնի բաժին տեղափոխվեցին 38, 24, 17 և 22 տարեկան տղամարդիկ։ Քիչ ավելի ուշ հայտնաբերվեց նաև տորթը թխած 32-ամյա կինը։ Նա հայտնեց, որ նախորդ օրը 38-ամյա տղամարդը նախնական համաձայնությամբ իրեն տվել է ապակյա շշով լուծույթ, որն օգտագործել է տորթը պատրաստելիս, և երեկոյան ժամը 7-ին արդեն պատրաստի տորթը փոխանցել է նրան։ Ձերբակալությունների ընթացքում տորթը 17-ամյա պատանու ձեռքի սվարաթղթեց փաթեթ մեր։ Ըստ հավաստի տեղեկությունների փետրվարի 23-ին քրեակատարողական հիմնարկից տղամարդը զանգել էր պատանուն և հայտնել, որ իրեն փոխանցի տորթը, իսկ տորթը ըստ պատանու նրան տվել էր մի տղամարդ։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Լոռու մարզային քնչական վարչություն, նշանակվել է փորձաքննություն։ Ձերբակալվածների մասնակցության ձևն ու չափը, նաև դեպքի այլ հանգամանքներ նախաքննության պարզվում են։ Ոստիկանության Տավուշի բաժնում փետրվարի 24-ին հաղորդում տված Երևանի մի բնակիչ հայտնել էր, որ փետրվարի սկզբից փետրվարի 23-ի ժամը 19:30-ն ընկած ժամանակահատվածում օգտվելով Մովսես բնակավայրի իրեն պատկանող տանը մարջը լինելու հանգամանքից թաքստոցից վերցրել են տան և նկուղների բանալիները և նկուղից գողացել էին ապակյա տարբեր տարողությամբ տարաներով շուրջ 230 լիտր օղի, բենզինով աշխատող սղոց, 25 մսի պահածող խոհանոցային դանակների հավաքածու, տեսաձայնագրման DVR համակարգ, տան բակից տեսանկարանող սարք, նաև առնել էին տան իրերն ու գողացել մաս կտրելու էլեկտրական սարք, պատճառելով ընդհանուր 800 000 դրամի գույքային վնաս։ Գողության հատկանիշներով քրեական վարույթ է նախաձեռնվել։ Ոստիկանության Տավուշի բաժնի և Տավուշի մարզային վարչության ծառայողների համատեղ ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ գողությունը կատարել են Մովսես բնակավայրի բնակիչ 22 և 34 տարեկան երկու երիտասարդ։ 22-ամյա երիտասարդը ձերբակալվել տեղափոխվել է բաժին, որտեղ հոստովանել է կատարածը։ 34-ամյա երիտասարդը ներկայացվել է Բերդի քնչական բաժին։ Նրա մատնանշած վայրում հայտնաբերվել է գողոնի մաս հանդիսացող օղու ջարդված ապակյա տարը։ Երիտասարդները տեղափոխվել են Տավուշի բաժնի ձերբակալվածների պահպանվայր։ Կազմված փաստաթղթերը ներկայացվել են Բերդի քնչական բաժին։ Ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ։ Հանգամանքները պարզվում են։
Փետրվարի 8-ին ոստիկանության մեծամորի բաժնում հաղորդում էր տվել Արևիկ գյուղի մի բնակիչ։ Փետրվարի 6-ից 8-ն ընկած ժամանակահատվածում Մրգաշատ գյուղի իրեն պատկանող տնից գողացել էին հեռուստացույց, համակարգիչ, ձմեռային բաճկոններ և գործիքներ։ Նման մի գողություն էլ կատարվել էր հունվարի 30-ին։ Մեկ այլ մրգաշացի հաղորդում էր տվել, որ Ռուսաստանում ժամանակավոր բնակվող իր եղբոր տնից գողացել են հեռուստացույց և բարձրախոսներ։ Վարկածը, որ այս երկուսն էլ նույն անձանց կորցն է, հաստատվեց բացահայտումից հետո։ Մեծամորի ոստիկանները ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ նախ պարզեցին, որ գողությունները կատարել են Մրգաշացի 20 և 22 տարեկան երկու երիտասարդներ։ Փետրվարի 8-ի ուշ երեկոյան երիտասարդները Մրգաշատում հայտնաբերվեցին, ձերբակալվեցին և տեղափոխվեցին Մեծամորի բաժին, որտեղ խոստովանեցին արարքը։ Նրանք նաև հայտնեցին գողոնի թաքստոցի տեղը։ Անձնական խուզարկությամբ 22-ամյա երիտասարդի մոտ հայտնաբերվեց դանակ։ Կազմված փաստաթղթերն ուղարկվեցին Արմավիդի մարզային քննչական վարչություն։ Նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզվեցին նոր հանգամանքներ։ Մասնավորապես փետրվարի 9-ին ձերբակալվեց և բաժին տեղափոխվեց գողությունների ևս մեկ մասնակից՝ Մրգաշատ գյուղի բնակիչ 19-ամյա երիտասարդ, որի օպելով էլ գողոնները տեղափոխել էին։ Փետրվարի 14-ին ձերբակալվեց նաև մեկ այլ Մրգաշատցի 24-ամյա երիտասարդ, որը նույնպես մասնակցեց էր հանցագործություններին։ Դատարանի որոշմամբ խուզարկություն կատարվեց 22-ամյա Մրգաշատցու տանը։ Հայտնաբերվեցին գողացված հեռուստացույցներ, բարձրախոսներ և այլ ապրանքներ։ Նախաքննությունը շարունակվում է։ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի, Երևան քաղաքի քննչական վարչության կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների քննչական առաջին բաժնում քննվող քրեական վարույթի շրջանակներում որոնվում են տեսագրության մեջ պատկերված անձին։ Քրեական վարույթով բազմակողմանի, օբյեկտիվ և լրիվ քննություն ապահովելու նպատակով միջոցներ են ձեռնարկվում տվյալ անձանց հայտնաբերելու ուղղությամբ։ Խնդրում ենք նշված անձանց ներկայանալ վարույթն իրականացնող մարմնին կամ ովքեր ճանաչում են նրանց, որևէ տեղեկություն ունեն նրանց ինքնության կամ գտնվելու վայրի մասին, հայտնեն Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի, Երևան քաղաքի քննչական վարչության կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների քննչական առաջին բաժին։ Փետրվարի 19-ից 26-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4742 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 228 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 148, առանց վարորդական իրավունքի վկայականի 269 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 41, չամրակապված վարելու 221, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 224, վարելիս հեռախոսից օգտվելու 123, հետիոտնի որ սահմանված վայրով անցնելու 997 և 1733 այլ իրավախախտումներ, 112 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 152-ը տեխնիկական զնություն չանցած, 139-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, 194-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ է տարվել 97 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 15671 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 250 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 204, առանց վարորդական իրավունքի վկայականի 838 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 78, ճամրակապված վարելու 2474, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 256, վարելիս հեռախոսից օգտվելու 526, հետիոտնին որ սահմանված վայրով անցնելու 356, արագության գերազանցման 1846 և 4566 այլ իրավախախտումներ, 724 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1491-ը տեխնիկական զննություն չանցած, 1191-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, որից 53-ը բեռնատարներ, 440-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ է տարվել 55 անձ։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 130 դեպք, ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի բացահայտել են առանց վարորդական վկայականի մեքենավարելու 23, զորակոչից խուսափելու 16, հարդախության 13, մարմնական վնասվածք պատճառելու և անձնական ունեցվածքի գողության 9-ական, թմրամիջոցի հայտնաբերման և հոգեկան ներգործության 8-ական, ֆիզիկական ներգործության 7, թմրամիջոցների, հոգեմետ նյութերի, դրանց պատրաստուկների, դրանց համարժեք նյութերի կամ դրանց պրեկուրսորների մակսանենգության 6, ապօրինի ձեռնարկատիրական գործունեության և թմրանյութի իրացման 3-ական, շորթման, գույքը ոչնչացնելու կամ վնասելու, խուրիգանության, պաշտոնեական լիազորությունները չարաշահելու, փաստաթուղթ կեղծելու, ընտանեկան բռնության և սառազենքի հայտնաբերման 2-ական, ավազակության, պաշտոնեական կեղծիքի կամ ամփոփության այլ հանցագործությունների 1-ական դեպք, անցած 1 օրում արձանագրվել է 6 պատահար, 13 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։